Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռեյկյավիկում անդրադարձել է Լաչինի Միջանցքի շրջափակմանը, նշել թե Լեռնային Ղարաբաղ և Լաչինի Միջանցք միջազգային փաստահավաք առաքելության գործողումն անհրաժեշտություն է։ Իսկ Լեռնային Ղարաբաղի հայության, անվտանգության և իրավունքների ապահովման համար Բաքու Ստեփանակերտ բանակցությունների մեկնարկը միջազգային հովանու ներքո խիստ կենսական և անհրաժեշտ։ Հյուրս քաղաքագետ Ժիրայր Ազիզյանն է, սիրով ողջունում, շնորհակալություն, որ մեզ մոտ եք։ Պարոն Ազիզյան, հասկանանք, մի քանի կարելի ասել կողմում բանակցություններ են ընթանում, թե Արցախի խնդրի հանգուցալուծման մասով, եւ թե հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի հետ կապված։ Այս ընթացքում հատկապես ակտիվացան քննարկումները, խոսակցությունները Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության բանակցությունների մասով։ Մենք չմոռանանք, որ վերջին շրջանում հատկապես մի քանի նմանատիպ հանդիպում տեղի ունեցավ Բաքվի և Ստեփանակերտի ներկայացուցիչների միջև, բայց դրանք ամեն դեպքում բանակցային պրոցես չէին հարցի հանգուցալուծման համար։ Հիմա արդյոք հնարավոր է առաջիկայում ուղիղ բանակցություններ Բաքվի և Ստեփանակերտի միջև, և դա ինչ կփոխի բանակցային պրոցեսում, համեցեք։ Տեսեք, իրականում մենք ձևավորված աշխարհակահական իրողությունների պայմաններում շատ լավ տեսնում ենք, որ Բաքուն փորձում է հնարավորինս խուսափել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ որևէ քննարկումից։ Ուստի այս տրամաբանության մեջ բանակցություններ պաշտոնական Ստեփանակերտի և Բաքվի միջև, իսկ մեր կողմից ընդունելի է միայն միջազգային համապատասխան ձևաչափի տրամաբանության բանակցությունները։ Մենք տեսնում ենք, որ Բաքուն փորձում է Ստեփանակերտի հետ շփումները տարբեր մակարդակներում այսպես ներկայացնել, որպես բանակցային ինչ-որ գործընթաց, ընդ որում ոչ միայն բանակցային գործընթաց, այլ ընդհանուր առմամբ ինտեգրման, վերաինտեգրման գործընթաց։ Ընդհանուր առմամբ պետք է առաջիներտին նշեմ, որ վերաինտեգրում չի կարող լինել, որովհետև Լեռնային Ղարաբաղի բնակչությունը երբևէ ինտեգրված չի եղել Ադրբեջանի, եղել է սովետական միություն, բոլորն էլ պատմությանը շատ լավ տեղյակ են, ծանոթ են, եւ այս իմաստով չեմ ուզում նորից մեկնաբանել։ Տեսեք, Բաքուն փորձելու է հնարավորինս խուսափել, որքան էլ որ լինեն այսպես տարբեր բևեռների կողմից ճնշում, ասենք, թե առաջարկ, ասենք, որտեւ ձևավորած իրողությունների պայմաններում հասկանում ենք, որ այդ տարբեր բևեռները չունեն այն համապատասխան լծակները, որոնց միջոցով, այլ ճիշտ ոչ թե չունեն այդ լծակները, այլ պարզապես իրենց Ադրբեջանի հետ ունեցած շահերը պարզապես թույլ չեն տալիս օգտագործելու, կիրառելու այդ լծակները Բաքվին որևէ հարցում ինչ-որ բան ստիպելու առումով։ Ուստի Բաքուն այստեղ արդեն փորձելու է հնարավորինս խուսափել Ստեփանակերտի հետ շփումներ չունենալ, այսօր մենք տեսնում ենք տարբեր հայտարարություններ, այդ թվում նաև հենց Լեռնային Ղարաբաղից տարբեր քաղաքական, ուրեմն առաջնորդների կողմից, ովքեր հայտարարում են, որ պատրաստ են նրանք ստանձնելու այդ պարտականությունն ու պատասխանատվությունը Բաքվի հետ բանակցելու, և նրանք կարծում են, որ միայն այդ դեպքում կարող են որոշակի հաջողություններ գրանցել, բայց պետք է հասկանանք, որ Բաքուն բանակցությունների պատրաստ չէ և չի գնալու բանակցություններ, և այդ բանակցությունները կան և լինելու են ուլտիմատումային, հա, վերջնագրային տրամաբանությամբ։ Ուստի այս տրամաբանության մեջ մենք Բաքվի հետ պարզապես խոսելու որևէ բան չունենք, ընդհանուր առմամբ հակամարտության կարգավորման առումով ես պետք է նշեմ, ինչպես բազմից արտահայտել եմ, մենք պետք է խոսենք միջազգային հանրության հետ, որովհետև եթե մենք այսօր խոսում ենք Բաքվի հետ, Բաքուն հայտարարում է, որ միջազգայինորեն ճանաչված իմ տարածքում եք դուք ապրում, այսինքն Լեռնային Ղարաբաղը ճանաչվում է միջազգային հանրության կողմից, ուստի մենք առաջին հերթին հենց միջազգային հանրության հետ պետք է խոսենք, պահանջենք այն
իրավական փաստաթուղթը, որի հիման վրա նրանք Լեռնային Ղարաբաղի տարածքը ճանաչում են որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, որովհետև իրականում այդպիսի փաստաթուղթ գոյություն չունի։ Դա անօրեն է, եթե մենք ուսումնասիրում ենք խորհրդային, նախքան խորհրդային միության սահմանները, այսինքն Ադրբեջանի դեմոկրատական առաջին հանրապետության վերահսկողության տակ գտնված տարածքները, մենք ուսումնասիրում ենք ԽՍՀՄ 70-ամյա ուրեմն պատմաիրավաքաղաքական փաստերը եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի անկախության հռչակման հանգամանքները, մենք հասկանում ենք, որ որևէ կերպ չի կարող այսպես տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի կապ ունենալ Լեռնային Ղարաբաղի հետ։ Սա անօրեն այսպես որոշում է։ Մարիա Զախարովան, Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ, կրկին խոսել է Արցախի խնդրի հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին, նշել է, որ Մոսկվան չի տեսնում արևմտյան միջնորդության դրական արդյունք հայ-ադրբեջանական հարաբերություններում, գործընթացում։ Նա նաև ասել է, որ այս ամենը միտված է Ռուսաստանի օրակարգը ընդհատելու եւ այն հաջողությունները, որը ձեռք է բերվել Ռուսաստանի միջնորդությամբ իրենց վերագրելու համար։ Մարիա Զախարովայի կողմից այս հայտարարությունը կարծես նոր չէ։ Նա այս պրոցեսը եւ այս գործընթացը ապակառուցողական է որակել։ Խանդը ռուսական կողմից, ինչի մասին է խոսում։ Հիմա կարծես մի քանի ուղություններով ունենք բանակցային պրոցես՝ Բրյուսել, Քիշնև, Մոսկվա, որտեղ որ բանակցության, հա, ասպեկտում մենք սպասենք Բեկման։ Մայիսի 19-ին Ռուսաստանում, Մոսկվայում կհանդիպեն Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարները։ Ինչ են քննարկելու նրանք։ Նրանք քննարկելու են Վաշինգտոնյան, Բրյուսելյան բանակցությունների պայմանավորվածությունների շարունակությունը, թե Մոսկվան իր կողմից նոր, կարելի ասել, զիջումներ է պարտադրելու հայկական կողմին, որին պետք է դիմադրել։ Տեսեք, իրականում նոր չէ եւ կարծում եմ ոչ միայն խոսնակի, այլ նաեւ հենց արտգործնախարարի եւ տարբեր այլ մակարդակներում նմանատիպ հայտարարություններ մենք բազմից նշել ենք, որ ռուսական կողմը կարծում է, որ արևմտյան BVR-ը փորձում է իրեն վերագրել ձևավորված, ձեռքբերված որոշակի հաջողություններ, բայց իրականում տեսնենք, որ որևէ հաջողություն այս պահին գոյություն չունի էլ։ Եվ նաև կա հակառակ գործընթացը, սա բնական, այսինքն արևմտյան կողմն է նման հայտարարություններով հանդես գալիս, որ ռուսական կողմը տարածաշրջանում ապակայունացնող դեր ունի, բնական է սա, որովհետև մենք միշտ էլ, ոչ միայն վերջին, այսինքն ուկրաինական դեպքերից հետո, այլ միշտ էլ այս երկու BVR-ներն էլ տարածաշրջանում իրեն շահերի տրամաբանությամբ փորձել են միշտ պայքարել հենց քաղաքական ազդեցության, ազդեցությունը ստանձնելու համար։ Եվ այս տրամաբանության մեջ, նորից եմ կրկնում, շատ հասկանալի է նրանց կողմից արվող այդ հայտարարությունները, բայց ինչ միաբերում է որոշակի հաջողություններին, ցավոք սրտի պետք է նշենք, որ դեռևս չկան, հա, կոնկրետ քայլեր, որոնք կարող ենք մենք դիտարկել որպես հաջողություններ ըստ էության հայ-ադրբեջանական հարաբերությունները այսօր դեռևս որոշակի հաջողություններ չունեն, այն պատճառով, որտեղ կան հիմնարար հարցեր, որոնց շուրջ կողմերը ունեն, կարծում եմ, հակադիր, խիստ, հա, տարբերվող կարծիքներ, դիրքորոշումներ, եւ անկեղծ ասած ես չեմ էլ կարծում, որ մոտ ապագայում ոչ առաջկա ուրեմն բանակցային գործընթացի տրամաբանության մեջ ընթացքում եւ ոչ էլ կարճաժամկետ հեռանկարում ընդհանրապես հնարավոր կլինի հասնել հայ-ադրբեջանական հարաբերությունների համապարփակ կարգավորման։ Իհարկե որոշակի այսպես քայլեր կարող են արվել, բայց դրանք վերջնական փաստաթղթի չեն բերելու։ Շատ լավ կլիներ, եթե մենք ունենայինք իհարկե հաջողություն այս առումով,
Բայց ցավոք սրտի հաշվի առնելով ադրբեջանական կողմի ագրեսիվ տրամադրվածությունը, ես կարծում եմ, որ դա պարզապես իրատեսական չէ։ Ինչու է ռուսական կողմը վստահ, որ խնդրի կարգավորումը կամ հանգուցալուծումը հնարավոր է միայն իրենց օժանդակությամբ։ Տեսեք, ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը այսօր ունի ռազմաքաղաքական ներկայացվածություն հակամարտության գոտում Լեռնային Ղարաբաղում։ Եվ սա գաղտնիք չէ, որ հանդիսանում է որպես ճնշման լծակ, հա, որպես շանտաժի միջոց։ Եվ ըստ էության այսօր փորձում է Մոսկվան սա օգտագործել ինչ որտեղ, և ուրեմն որոշ հարցերում ստիպել և Ադրբեջանին, և Հայաստանին հասնելու իր համար ցանկալի տարբերակի արդյունքի։ Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարեց, թե Հայաստանը կշահեր հաբ կառաքելության տեղակայումից և ավելի կայուն իրավիճակ կստանար, քան որ ունենք։ Լավրովը նաև արևմուտքը նշել է, որ արևմուտքը հայերին ազդակներ է ուղարկում, եկեք մեզ մոտ, քշեք ռուսներին, ձեր տարածքից հանեք ռուս խաղաղապահներին, ռուսական ռազմակայանը և ձեր անվտանգությունը կապահովի արևմուտքը կամ Միացյալ Նահանգները։ Եվ այս կարելի ասել մոտեցումը կամ պահվածքը Ռուսաստանի արտգործնախարարը սադրիչ է որակել։ Արդյոք հենց Լավրովի հայտարարությունը սադրիչ չէ։ Տեսեք, ցավոք սրտի ես այսօր եւ ընդհանուր առմամբ ոչ միայն ես, այլ չկա իրականում մի կոնկրետ առաջարկ ոչ արևմտյան բևեռից, ոչ որևէ այլ բևեռից, ովքեր որ պատրաստակամություն են հայտնում ապահովելու Հայաստանի անվտանգությունը։ Դա շատ լավ կլիներ, հիանալի կլիներ, պարզապես, եթե նման ինչ-որ առաջարկություն լիներ, կապ չունի արևմտյան բևեռից, թե չգիտեմ, այլ որևէ գերտերության, ոչ միայն բևեռից, այլ գերտերության կողմից, որը որ իրապես կարող է ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, ոչ թե ապահովել, որտեղ ապահովել պարտավոր ենք մենք ինքներս, այլ պարզապես օգնել մեզ իրապես լինել դաշնակից։ Այս հարցում կարծում եմ որևէ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Ինչ երևում ռուսական, ուրեմն ոչ թե ռուսական, այլ հապկի կողմից որոշակի քայլերին, ապա ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ հապկը նույնիսկ քաղաքական գնահատական չի տալիս տեղի ունեցածին, և ուստի որևէ ակնկալիքներ և սպասելիքներ ունենալ այս առումով կարծում եմ իրատեսական չէ։ Ինչ վերաբերում է հապկի ուրեմն ուժերի տեղակայմանը, հա, մենք պետք է նախ հասկանանք, արդյոք հապկի այդ զորքերը Հայաստանում գործելու են օբյեկտիվորեն, արդյոք Բելարուսը, Ղազախստանը, այո, արդյոք Ադրբեջանի հետ ավելի մեծ շահեր ունեցող երկրները տարածաշրջանում մեր հենց հակամարտության կամ շփման գծում լինելու են բացարձակ օբյեկտիվ։ Լավրովը նաև Ղազախստանի օրինակն է բերել, բայց այս ընթացքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ մի քանի ագրեսիա տեղի ունեցավ, ինչ արեց ՀԱՊԿ-ը։ Դրանք ագրեսիա չեն, դրանք արդեն պետք է իրենց անունով կոչել, խախտվել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Այսօր Ադրբեջանը, ադրբեջանական զորքերը գտնվում է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, և ՀԱՊԿ-ը որպես այսպես ռազմավարական դաշնակից նույնիսկ չի էլ, ես չեմ խոսում համարժեք արձագանքի մասին դեռևս, նույնիսկ քաղաքական գնահատական չի տվել։ Ինչ-ի՞ որ ռուս խաղաղապահները պարզապես մի կողմ են քաշվում և ադրբեջանական զինված ուժերի համար հող նախապատրաստում, պարարտ հող իրենց հերթական էսկալացիայի կամ սադրանքի համար, այս դեպքում հավատալ, որ ՀԱՊԿ առաքելության տեղակայումը
ինչ որ դրական բան է փոխելու, չեք կարծում, որ ծիծաղելի է մեղմ ասած? Իհարկե համաձայն եմ։ Հետո ամեն անգամ Լավրովի հայտարարությունից առաջ կամ հետո ադրբեջանական կողմ ինչ որ սադրանք է իրականացնում, թե Արցախում եւ թե հայ-ադրբեջանական սահմանին։ Երեկ Զախարովայի եւ Լավրովի հայտարարությունների ֆոնին ադրբեջանական կողմը սոտքի հատվածում գրակահերթ է բացել հայկական դիրքի ուղղությամբ, մենք ունենք զոհ, բուժակը վիրավոր է, շտապօգնության մեքենայի վրա եւս գրակոցներ են արձակվել։ Այս ամեն ինչը արդեն խոսում է, որ ոչ միայն ՀԱՊԿ-ը, այստեղ կոնկրետ արդեն ռուսական կողմը պատրաստ չէ ապահովելու մեր անվտանգությունը։ Կարծում եմ, սա գաղտնիք չէ եւ ակնհայտ է, որ պատրաստ չէ, հաշվի առնելով ուկրաինական ճակատում ձևավորված իրավիճակը եւ ռուսաստանի կողմից առաջացած բարդությունները, սա բնական է։ Մենք կարող ենք Ռուսաստանին անվանել, չգիտեմ, դավաճան, ոչ դաշնակից կամ ոչ բարեկամ կամ բարեկամ կամ ծանոթ ընկեր, որը նշանակություն չունի, մենք պետք է իրերը եւ երևույթները ուրեմն մեկնաբանենք ըստ էության, ինչպիսին որ դրանք կան։ Եվ այս դրամբանության մեջ մենք հասկանում ենք, որ պարզապես ընդունակ չէ տեղում ուրեմն կատարել իր գործառույթները։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ին որպես ռազմավարական դաշնակից եւ անվտանգության հովանոց, մենք ցավոք սրտի չունենք այս պահի դրությամբ, նորից եմ կրկնում, այլ ընդրանք մենք շատ ուրախ կլինենք, եթե որևէ մեկը, որևէ մի բևեր լինի դա արևմտյան, նորից եմ ասում, նշանակություն չունի։ Կլինի դա Չինաստանը, կլինի դա Հնդկաստանը կամ որևէ մի առանձին դերակատար, որ իրապես կարող է մեզ օգնել անվտանգային խնդիրները լուծելու հարցում, մենք սիրով պետք է պատրաստ լինենք, բայց ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ չկա։ Ամեն դեպքում որքան էլ հայտարարություններ կան, այսպես ոչ միանշանակ ձևով փորձում են հասկացնել, հա, եթե դրանք իրապես այդպես են, այնուամենայնիվ դրանք ընդամենը հայտարարություններ են, գործնական որևէ առաջարկ այս պայդրությամբ չկա։ Անդիմանիշ պատգամավորներից մեկը ասել է, որ Ադրբեջանի Հայաստան ներխուժման ժամանակ ՀԱՊԿ-ը պատրաստ է եղել Հայաստանին օգնել բոլոր միջոցներով, բայց դուք էլ կփաստեք, որ մեր կապարանոց ճշմարտություն է, որ ՀԱՊԿ-ը որևէ օգնություն մեզ չի ցուցաբերել։ Արդյոք իշխանությունը, հա, հարվածելու համար արժե արդարացնել Ռուսաստանին կամ ՀԱՊԿ-ին։ Տեսեք, իրականում ես չեմ կարող մեկնաբանել անդիմադիր պատգամավորների պսևդո ընդդիմության հայտարարությունները, որտեղ առաջին հերթին պետք է հասկանանք, որ այսօր քաղաքականապես մոտիվացված շրջանակները առաջին հերթին հենց այդ տրամբանությամբ էլ առաջնորդվում են իրենց սեփական շահերի տրամբանությամբ քաղաքական, եւ ես չեմ կարող ասել, արդյոք նման առաջարկ իրապես եղել է, պաշտոնապես տեսնում ենք, որ չի եղել։ Եթե նրանք ունեն որոշակի կոնկրետ տեղեկատվություն, որ եղել է նման առաջարկ եւ Հայաստանը մերժել է, թող հանրայնացնեն։ Առաջինը հենց դա կհանրայնացնեն, ոչ թե դրա կապակցությամ մեկնաբանություններ կանեին։ Խնդրեմ, թող հանրայնացնեն։ Կան նաեւ ասեկոսերներ, որ 44-օրյա պատերազմի ընթացքում Ռուսաստանն է առաջարկել, որ չգիտեմ ինչ օգնություն մեզ ուղարկի, կամ Իրանն է մեզ առաջարկել, որ կարող է զենք զինամթերք եւ նույնիսկ մարդկային ներուժով աջակցել, բայց մենք հրաժարվել ենք։ Ես չեմ ուզում ընկնել այդ դավադրությունների դաշտ։ Եթե կան նման կոնկրետ տեղեկատվություն, ես չեմ էլ կարող բացառել, բայց քանի որ չունենք այս պայդրության փաստացի կոնկրետ տեղեկատվություն, առաջնորդվել քաղաքականապես մոտիվացված շրջանակների կողմից այսպես տարածվող հայտարարություններով, կարծում եմ հաժանը հավատ չէ էլի։ Եվ նաև վարչապետը Ռեյկյավիկում ասել է, որ Պրահայում եկել են համաձայնության, խորհրդային Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները դառնում են պետական սահմաններ,
հիմք է ընդունվել 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը եւ այլն։ Դրանից հետո խոսակցություններ որքան ուզեք, որ սա նշանակում է Արցախը հանձնել Ադրբեջանին։ Դուք կիսում եք այս գնահատականը, ինչպես եք վերաբերում ընդհանրապես։ Չեմ կիսում եւ նույնիսկ տեսեք իրավական առումով անհասկանալի է, որովհետեւ Ալմատայի հռչակագիրը ինքը դեկլարացիա է ընդամենը։ Դա միջազգային պայմանագիր, համաձայնագիր, կոնվենցիա չէ, որին հղում են կատարում։ Այդ փաստաթուղթը իր բնույթով նույնիսկ չել ենթադրում վավերացում անդամ երկրների կողմից։ Եվ նաև պետք է նշեմ, որ 1991 թվականի դեկտեմբերի 21-ին ստորագրված այդ հռչակագիրը որևէ կապ չունի Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականության հետ, որովհետև նախ Ադրբեջանը մինչև այդ իրեն հռչակել էր Ադրբեջանի դեմոկրատական առաջին հանրապետության իրավահաջորդը, որ իր տարածքային ամբողջականության մեջ չէր ամփոփում Լեռնային Ղարաբաղը տարածքը։ Իսկ նաև պետք է նշեմ, որ արդեն 91 թվականի դեկտեմբերի 21-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղը իրացրել էր իր ինքնորոշման իրավունքը սովետական խորհրդային օրինակ միության սահմանադրության եւ ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն, չխախտելով որևէ իրավական նորմ։ Եվ նաև այստեղ ես կցանկանայի նշել, որ 91 թվականի դեկտեմբերի 21-ի դրությամբ արդեն իսկ տեղի էին ունենում, ընդանում էին թեժ մարտական գործողություններ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի շփման գծի ողջ երկանքով, եւ ուստի այդ ժամանակ փաստացի որևէ սահման գոյություն չուներ, որտեղ դրանք անթադ գտնում էին փոփոխության մեջ։ Եվ պետք է նշեմ, որ նաև երբ որ մարդիկ մեկնաբանում են, որ Հայաստանի Հանրապետության կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը վերջ է դնում, հապակում է Լեռնային Ղարաբաղ հակամարտության կարգավորման էջը, դա ուրեմն իրականության հետ որևէ առնչություն ունենալ չի կարող, որովհետև նույնիսկ եթե Հայաստանի Հանրապետությունը, տեսեք, հրաժարվի Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում բանակցելուց, ապա նույնիսկ այդ դեպքում հակամարտությունը լուծված լինել չի կարող։ Եվ ես պետք է նշեմ, որ ինչ վերաբերում է տարածքային ամբողջականության ճանաչմանը, այդ տարածքային ամբողջականությունը միջազգային համայնության կողմից ճանաչվել է 30 ավելի քան 30 տարին, այսինքն Ադրբեջանի երրորդ հանրապետության ձևավորումից ի վեր անօրեն ճանաչվել է 86600 քառակուսի կիլոմետր տարածքում անօրեն, որովհետև ես հիմքերը ներկայացրեցի քիչ առաջ։ Ինչ վերաբերում է հակամարտության օրինակ կարգավորման հետ դրան կապելու, ապա այդ նույն միջազգային հանրությունը իդեմս ԵԱԿ Մինսկի փաստացի չգործող օրինակ համանախագահ երկրների բազմիցս, այդ թվում նաև 2020 թվականի այդ պատերազմի քարաշուրջը, պատերազմի հետո մինչ օրս տարբեր մակարդակներում առանձին այո թեկուս հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դեռևս մնում է չլուծված եւ կա քաղաքական կարգավորման անհրաժեշտություն։ Այսինքն եւ նաեւ երբ որ մենք ուսումնասիրում ենք բանակցային process-ը, գործընթացի ուրեմն պատմությունը, մենք այստեղ տեսնում ենք, որ չնայած միջազգային հանրությունը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչում էր 86600 քառակուսի կիլոմետր տարածքում, այնուամենայնիվ այդ բանակցային գործընթացի տարբեր առաջարկություններում մենք տեսնում ենք առաջարկներ նաև Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի իրացման հնարավորության տեսքով այդ 86600 քառակուսի կիլոմետր տարածքում։ Ուստի նորից եմ կրկնում, սա չի կարող որևէ կերպ փակել այդ էջը։ Նրանք, ովքեր չեն տիրապետում այդ իրողությունը, իհարկե տարբեր մեկնաբանություններ այսօր տեսնում ենք, որ նույնիսկ պետք էլ չէ այսպես մեկնաբանել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ինձ էլ եմ շնորհակալ։ Հարգելի ռուսաթիտողներ, զրուցում է քաղաքագետ Ժիրայր
Ազիզյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։